Եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Հուլիսի 5-ից 9-ին հարավ արևմուտքից արևադարձային տաք օդային հոսանքների ներթափանցման պայմանավորված հանրապետության ողջ տարածքում սպասվում է օդի ջերմաստիճանի աստիճանաբար բարձրացում, այսօրվա համեմատ մոտ 5-ից 6 աստիճանով։ Հուլիսի 5-ին մեր հանրապետությունը կշարունակի գտնվել անտիցիկլոնային դաշտի ազդեցության գոտում, որը մարզերի մեծ մասում արդեն առաջացրել է եղանակի զգալի կայունացում։ Արբանյակային լուսանկարի վրա մենք տեսնում ենք, որ անտիցիկլոնի զբաղեցրած տիրույթում տեղումնաբեր անպամացության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում հանրապետության ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը վաղը ցերեկային ժամերին այսօրվա համեմատ կբարձրանա մոտ 1-ից 2 աստիճանով։ Շիրակում տեղումներ չեն կանխատեսվում, գիշերը 5-ից 10, ցերեկը 19-ից 24 աստիճան տաքություն է սպասվում։ Օրը առանց տեղումների կանցնի նաև Կոթայքի մարզում։ Լեռնային բնակավայրերում գիշերը 6-ից 10, ցերեկը 21-ից 23 աստիճան տաքություն է։ Նախալեռնային հատվածներում գիշերը պետք է սպասել 13-ից 15, ցերեկը 26-ից 29 աստիճան տաքություն։ Գեղարքունի կում օրվա երկրորդ կեսին սպասվում է որոշակի անպամացության ավելացում, բայց տեղումներ չեն լինի։ Գիշերային ժամերին 7-ից 11, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն է սպասվում։ Լոռու մարզում օրը կանցնի առանց տեղումների, գիշերը 7-ից 12, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն է։ Տավուշում գիշերը պետք է սպասել 11-ից 16, ցերեկը 25-ից 30 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում գիշերը 3-ից 7, ցերեկը 18-ից 21 աստիճան տաք է, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 10-ից 14, ցերեկը 25-ից 29 աստիճան տաքություն է։ Հարարացյան դաշտում սպասվում է պարզ երկինք առանց տեղումների եղանակ, հատկապես երեկոյան ժամերին սպասվում է քամուշ գնացում, պորտկումները մինչև 18-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Արարատի մարզում գիշերը 17-ից 19, ցերեկը 30-ից 32 աստիճան տաք է, Արմավիրի մարզում գիշերը 13-ից 17, ցերեկը 30-ից 32 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի մարզում առաջիկա օրերին տեղումներ չեն կանխատեսվում, լեռնային գոտիներում գիշերը 5-ից 8, ցերեկը 17-ից 19 աստիճան տաքություն է, նախալեռնային հատվածներում գիշերը 15-ից 18, ցերեկը 30-ից 32 աստիճան տաք է։ Սյունիքում այսօր առկա անպամացությունը վաղը զգալիորեն կնոսրանա, հովտային գոտում գիշերը 15-ից 19, ցերեկը 26-ից 30 աստիճան տաքություն է, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 12, ցերեկը 18-ից 23 աստիճան տաք է։ Արցախում գիշերը պետք է սպասել 13-ից 18, ցերեկը 26-ից 30 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում սպասվում է առանց տեղումների եղանակ, երեկոյան ժամերին քամուշ գնացում 15-ից 17 մետր վարկյան արագությամբ, գիշերը 14-ից 16, ցերեկը 29-ից 31 աստիճան տաք է։ Սրանք են եղանակային վերջին վերլուծությունները և կանխատեսումները, կհանդիպենք վաղը։